Պարոն Սեֆիլյան, ինչպիսի որակավորում կտայիք այսօր վաղարավոտյան ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ Վարուժան Ավետիսյանի եւ 5 անդամների ձերբակալությանը։ Ինչ որ չափով սпасելի էր, որ ժողովներին նորից կալանավորեն, սակայն մայիսի 28-ի օրը անսպասելի էր անշուշտ։ Եվ նաև քանի որ վճռապեգի օրենքով սահմանված ժամկետը այս օրերին լրանում էր, կար մտավախություն, բայց անորոշություն էր ավելի շատ։ Բայց փաստը արձանագրելուց հետո իմ առաջի դպավորությունը այն է, որ ճշտամին հոգեվարքի մեջ է, այնինչ արել են դա խոհեմ որոշում չի, դա վստահաբար բացասական հետևանքներ է ունենալու այդ որոշումը առնողների համար, թե ինչպես առաջիկա ժամանակները դա կապացուցեն։ Ձեր համակիրները Երևան Մեղրի ավտոճանապարհը փակել էին ի նշան բողոքի այս ձերբակալությունների հետ կապված, արդյոք որևէ տեղեկություն ունեք Հայաստանի այլ մասերում եւս նման ակցիաներ սպասվում են թե ոչ։ Դա հա մենք էլ իմացել ենք, այսինքն դա կատարվելուց հետո կոնկրետ Սեթակ Նազարյանի համակյուղացիներն են ինքնապուխ այդ գործը արել են, թե նույնանման ակցիաներ մենք առաջիկա ժամերին կամ օրերին կազմակերպենք, թե չէ մենք որոշենք առաջիկա ժամերուն, մենք տագավին խորհրդով ֆիզիկապես չենք հավաքվել, նոր քիչ հետո հավաքվելու ենք ու որոշենք մեր անելիքները այս գծով, միաժամանակ մեր գլխավոր անելիքի չշեղվելով։ Այսինքն բարձրավոր է սկալանավորումների նպատակներից մեկը դժվարացնելն է մեր ընթացքը, մյուս նպատակը շեղելն է մեզ, մեր ուղուց, մենք և դժվարությունը պիտի հաղթահարենք և միաժամանակ պիտի չշեղվենք։ Նշեցիք, որ որոշակի գործողություններ այնուամենայնիվ ծրագրում եք ձերբակալությունների հետ կապված, նշելով, որ 2018-ին հենց ժողովրդի հա ջանքերի շնորհիվ բաց թողնվեցին ձեր ընկերներ գաղափարակից, այս անգամ ինչպիսի գործողություններ կարող են ակնկալել ձեր համակիրները այս ձերբակալությունների հետ կապված։ Այդ ժամանակ ժողովուրդը բարդացրեց գործող այդ ժամանակվա ադելություն վաստակած Սերժ Սարգսյանին հերանալ, այժմ եւս գործող ադելություն վաստակած Փաշինյան երևույթը պիտի հերացվի ժողովրդի կամքի բարդատրմամբ եւ դղաների դուրս գալը դրա հետ ուղղակի գաբուն, ուրիշ ձև չկա դղաների ազատման։ Այստեղ նորից եմ ասում, մեր նպատակը դղաների ազատելը չի, դղաների նպատակը մեր երբ որ ես ասում եմ մեր նպատակը, դրա մեջ նաև դղաները կան, մեր նպատակը ապակաղութացումն է, որի օրերը մոդենում է, և այստեղ ամբողջ խնդիրը ճիշտ բահը որսալու մեջ է, մենք որպես միակ պայքարող, ազգային ազդագրական պայքարող ուժ իրավունք չունենք սխալվելու, ոչ հապաղելու, ոչ էլ ուշացնելու, շատ նուրբ է վիճակը, նաև այս ձերբակալումները նպատակ ունեն, որ մենք սկսենք սխալ որոշումներ կայացնել, մենք սակայն, ինչպես ասեցի, պիտի չշեղվենք մեր գծից և վստահաբար, ոչ միայն հույս ունեմ, ես վստահ եմ, որ երկար չի դևելու դղաների փանդում մնալու անգամանքը։ Դուք նկատի ունեք Ուկրաինայում ռուս-ուկրաինական պատերազմը, նշելով, որ որոշ ժամանակ հետո պարզ կդառնա, հա, ապակա գաղութացումը լինելու է նաև այն հանգամանքը, որ շատ են ասում նոր աշխարհակարգ է ձևավորվում։ Ուկրաինայի պատերազմի պատճառով բոլորի համար պարզ է, որ օր-օրի գայսրությունը թուլանում է, և երբ մենք խոսում ենք X բահի մասին, ճիշտ բահը, որ պետք է որսանք ժողովրդի հետ միասին քայլ կատարելու, դա պետք չէ գաբել Պուտինի առողջության հետ, պետք չէ գաբել Պուտինի դաբալման հետ, ավելի շատ դա մենք պետք է հասկանանք, հետևյալ չեմ ուզում բաղկեզերը շատ բացել, բայց մոտավորապես ասեմ, նրա հետ, որ առաջիկա ժամանակներում Ռուսաստանում խառնակցություններ կսկսվեն, և դա առիթ կլինի, որ այս ցրգովգասում ժողովուրդները կարողանան ազատագրվել, այսպես։ Եթե քաղաքական է խնդիր, այդ դեպքում ինչու է մյուս երկու խմբերի գործով դատավարությունը ընդհանրապես դատավարություն տեղի չի ունենում,
Այսինքն, եթե քաղաքական եք համարում, մի խմբին ձերբակալություն։ Ես դեղյակ բայեմ, որ ովքեր մոտիկի չեն դվել, սասնազրերի տադավարական գործընթացին, երեք խումբ գոյություն ունի, գլխավոր խումբը այս խումբն էր, այս խումբի հետ է, որ դեղի ունեցավ տադական գործընթաց, առաջի Ադյանի վիճիր, երկրորդ Ադյանի վիճիր և վճրապեգի որոշում։ Կորձող իշխանությունները որտեգրել էին այնպիսի մի մարդավարություն, որը սպասում էին դեսնեն ինչ վճիր պիտի լինի, ինչ քաղաքական որոշում պիտի լինի, դղաներին պետք է փակեն կամ ոչ, ըստ այդմ վարվեն մյուս խմբերի հետ։ Հիմա բնականաբար մյուս խմբերի թատավարական գործընթացը շատ արագ տեմպի մեջ կմտնի և ինչ արդյունք կունենա դեսնենք։ Նախորդին Բլինքենը հեռախոսազրույց ունեցավ Նիկոլ Փաշինյանի հետ, կարևորելով Ադրբեջանի և Թուրքիայի հետ փոխհարաբերությունների լավացումը, նաև դեմարկացիայի դելիմիտացիայի գործընթացի սկիզբը, նշելով սահմանազատման և սահմանագծման հատուկ հանձնաժողովի ստեղծման անհրաժեշտության մասին, նշելով դրա կարևորության մասին։ Պարոն Սեյֆիլյան, ինչպես է գնահատում հատկապես վերջին շրջանում Եվրամիության անդամ երկրների և ԱՄՆ-ի կողմից հաճախակի հնչող հայտարարությունները։ Ուրեմն այժմ, երբ որ մենք խոսում ենք արևմուտքի միջամտությունը, երբ տեսնում ենք մենք դրա մեջ դրական հանգամանք, դա վերաբերում է այն հանգամանքին, որ այսօր արևմուտքը արդեն բացահայտ ունի որոշում և քայլեր է կատարում Ռուսաստանը, այս ռեգիոն, Ռուսաստանի ազդեցությունը այս ռեգիոնից թուլացնի, հետո հերաշտի։ Սա հաստատ երևում է։ Արևմուտքի միջամտության դրական գործընթացը մեր համար այս